Ողջույն իմ շատ սիրելի YouTube-յան հետևորդներ, մի զարմացեք տեսքիցս, ես հենց նոր 20 հատ բրշտացել եմ, աչքերից էր ջուրա գնում, բայց ես ուզում եմ ձեզ համար հետաքրքիր վիդեո նկարեմ։ Իսկ այսօր ինչ եմ որոշել նկարել, նկարելու եմ Էդո ձյաձյայի ակնոցների հավաքածուն, գնացինք։ Իրականում Էդո ձյաձյայի ակնոցների հավաքածուն շատ ավելի շատ էր, բայց մինչ կանցնենք Էդո ձյաձյայի ակնոցների հավաքածուն ցուցադրելուն, ես ուզում եմ ձեզ մի քիչ պատմել Get Insta App-ի մասին։ Ես խոսել եմ այդ App-ի մասին, բայց իմ հետևորդներն այնքան են direct-ում գրում, որ ես պատմեմ նորից այդ App-ի մասին, ինչպես պետք է գործածել, ինչի համար է ընդհանրապես այդ App-ը, ես որոշել եմ մի փոքրիկ նորից պարզաբանում անել ու հետո կանցնենք արդեն ակնոցներին։ Տեսեք, սա հավելվածի լոգոն է, բայց այստեղ մի փոքր նյուանս կա։ Եթե դուք ուզում եք հավելվածը ներբեռնեք iOS-ի համար, iOS-ի ծրագրում, այսինքն մարկետը ոնց է մեր կոչում, App Store-ում, հա, անունը Get Insta է, Get Insta։ Իսկ բանի համար, Android-ների համար, ես Play Market-ա չէ, ոնց որ Android-ները, հա, Android-ների համար ինքը կոչվում է Get Insta App, այսինքն տարբեր է անունները, բայց ինքը լրիվ նույն app-ն է, ժողովուրդ ջան, նույն հավելվածն է։ Հիմա տեսեք, հավելվածը ներբեռնում եք, այնտեղ պետք է բան անեք, գրանցվեք, գրանցվում եք ձեր անուն, ազգանունը, ես դրա մասին առանձին վիդեո էլ ունեմ, ինչպես գրանցվեք այդ app-ում։ Ամենակարևոր կետերը այս էփի անվճարը, այսինքն անվճար եք դուք իրան ներբեռնում, այնտեղ գործածելու համար, որպեսզի դուք աշխատացնեք ձեր Instagram-ը, այսինքն հետևորդներ հավաքեք, դա անվճարը, բայց անվճարը ժողովուրդ ջան Android-ների համար, այսինքն Android-ով մտնում եք այդ app, այնտեղ coins-ներ եք հավաքում, կոպեկներ եք հավաքում, կոպեկները հավաքելը դա անվճար է լինում, կոպեկները հավաքում եք, հավաքելուց հետո այդ կոպեկները վաճառում եք եւ տեղը գնում եք կամ հետևորդ կամ like եք գնում Instagram-ի համար ձեր, բայց iOS-ների համար վճարովի է, իսկ iOS-ների վճարը շատ քիչ է, ահավոր քիչ է, բայց դուք կարող եք օրինակ տան անդամների ցանկացած Android-ով մտնեք, ձեր Instagram-ի համար հետևորդ հավաքեք կամ վճար եւ վերջ, այդքան բան։ Իսկ վճարի դեպքում ճիշտ է, շատ ավելի հեշտ է լինում, այնտեղ կոպեկներ է, բայց դե ես դա միայն խորհուրդ եմ տալիս 18+ մարդկանց արդեն, որպեսզի ծնողների թույլտվածը, չնայած դուք մենակ չեք կարող անել, որովհետեւ այնտեղ քարտ է ուզում, քարտ կցել է ուզում, դա չեմ կարծում, որ երեխեքը կարող են անել, այնպես որ դա միայն ծնողների թույլտվությամբ կարող եք անել։ Հաջորդը, հետևորդները իսկական հետևորդներ են, այսինքն աշխարհի տարբեր տեղերից ձեր նման մարդիկ նստած էս app-ով, իրանց համար հետևորդներն անում, իրանք դառնում են մեկ ուրիշի հետևորդ, դուք իրանք եք դառնում հետևորդ, այսինքն էս ամեն ինչը շատ օրգանական է ստացվում, այնպես է, որ բոտեր չեն իրանք, հասկացաք, դա էլ երրորդ ամենակարևոր կետը, ինքը ապահով app է, իր հետ ոչ մի վիրուս չի բերում, ինքը բոտ չի, ինքը բավականին երկար մշակած ծրագիր է, ես շատ վաղուցվանից իրան ունեմ, մոտ 1 տարի է ճանաչում եմ ես ծրագրին, ընդամենը 1 անգամ 100 հետևորդ եմ գնել Instagram-ից համար, կյանքիս միակ բանն է աղել, որ 100 հետևորդ եմ գնել, ինձ եկել են Հնդկաստանից, տարբեր երկրներից եկել են հետևորդներ, ուղակի եկել են, մնացել են, տեսել են, որ կոնտենտը երևի իրանց լեզվի չի, ադպիսկա են աղել, բայց պետքա դուք այնպես կոնտենտ, եթե լավ կոնտենտ ունենք, որը միջազգային է, շատ հարմար է այս app-ը ձեզ համար։ Էնպես որ իմ շատ սիրելի հետևորդներ ջան, եւս մեկ անգամ ձեզ ասում եմ ինչպես ներբեռնել այս app-ը։ Մտնում եք այդ կայք, հղումները, երկու հղում պարտադիր տակը թողնում եմ, թե iOS-ների համար, թե Android-ների համար, գնացեք, ներբեռնեք, փորձեք կարծիքը իմ ինձ անպայման գրեք, որպեսզի ես տեսեմ, շատ մարդիկ կան գրում են, ասում են Շուշանին ջան, չի ստացվում, այնտեղ մի քանի նյուանսներ կա, եթե հավելյալ ուզում եք վիդեո, ես հավելյալ այդ վիդեոյի ссылկան է տակը կդնեմ, որպեսզի գնաք նայեք, ինչպես ընդհանրապես պետքա ներբեռնել։ Այսքան իմ շատ սիրելի հետևորդներ ջան, գնացեք, ներբեռնեք, օգտագործեք, դե մաղարիչն էլ երբ ուզում եք կարաք ուղարկեք ինձա, որ բացարձակ խնդիր չի։ Ես բան եմ սիրում, այն կոնֆետներից եմ սիրում, որ մեջը ճտճտի կա ու մեկ էլ ժիլիկը կատակ եմ անում։ Այսքանը, անցանք Էդո ձյաձյայի ակնոցներին։ Ես ձեզ արդեն ասացի, որ Էդո ձյաձյան շատ ակնոցներ ուներ, սրանից շատ ուներ, մենք մոտավորապես
Ոչ, նոյ արտնացավ, որովհետև ես գոռում եմ։ Մոտավորապես 3-ից 4 տուն ենք տեղափոխվել եւ այդ տեղափոխությունների ժամանակ իհարկե ահագին ակնոցներ համ կորեցին, համ կոտրվեցին եւ հիմա այս պայդրությամբ այսքանն է մնացել, բայց նորից այդոն շարունակում է համալրել իր ակնոցների շարքը։ Այնպես որ գնացինք, հիմա ձեզ ցույց կտա Մեդոդյադայի առաջին ակնոցը։ Տեսեք, սա Մեդոդյադայի առաջին ակնոցներն են, կոտրված են արդեն։ Այսպես նոյ արտնացավ, ասում եմ, ինչ հիշողություն ես, ասում եմ, ոչ ինչ չեմ հիշում, հիշում եմ, որ այստեղ ռեյվան էր գրած, այդպես, այսինց բան էր, դա ձեզ են շաուրմայա ուտում, այսինց, ուզում եմ ասել, որ սա 90-ականներից է առաջին ակնոցները, դա ձեզ է 90-ական թվականներից է, հաջորդ ակնոցը էլի սա է արդեն, տեսեք, գրեթե նույն ոճի մեջ է, շատ դասական վիճակների մեջ է, էլի հիմա ինքը սրանք չի կրում, սա ուղղակի պահում ենք որպես հիշատակ, ամեն անգամ մաքրում դնում ենք տեղը, էլի չի կրում ընդհանրապես, էլի, սենց ու այնքան է լավ ամնացել, ոչ մի բան չի եղել, ոնց որ նոր լինի, այդպես։ Հաջորդ կարևոր ակնոցներից մեկը դա Կարտիեի ակնոցներն էր, որ երկար ժամանակ այդոն կրում էր, ես որ ամուսնացել եմ, ծանոթացել եմ, ինքը այս ակնոցներով ա եղել, այդպես, հիմա բացենք տեսեք։ Տեսեք, սա Կարտիեն, այն դեպ արդեն դուք փոխվել ա, անցել ա մոտավորապես 15 տարի, եթե չեմ սխալվում այս ակնոցներից, էլի բավականին երկար ժամանակ կրում էր այս ակնոցները, ինքը գույնը կապտա սերավուն ա, սենց էլի շատ կլասիկ ոճի մեջ ա, բայց դե ինչպես տեսնում եք արդեն բավականին հնացել են այս կարտիները, ես կյանքում այդքան թանկ չէի վճարի ակնոցին։ Բայց համենայն դեպս ինչքան էլ տեսեք, թանկա միևնույն է, այսպես դրած է դարագում ու վերջ, ժամանակը անցավ իրա, այսպես։ Իդեպ մի բան ասեմ, Էդո ձեզն չի սիրում, երբ որ իր ակնոցները ծալում են, ինքը սիրում է, որ ուղիղ դրված լինի ակնոցները, որովհետև ասում է այդպես փչանում են ակնոցները, եթե ոտիկները ծալված վիճակում են լինում, չնայած որ ոտիկները ծալված են իրանց ամանի մեջ դրած լինում, չգիտեմ, ինքն իր ակնոցները, դրա համար ես չեմ խառնվում, ասում եմ, ոնց դենց դուր ա գալիս, թող դենց լինի։ Ասեց, հիմա ձեզ ցույց կտամ այս վերջին մոդայի ակնոցներից, որ Էդո ձեզն հաճույքով կրում է, ընթացքում բոլորն էլ ցույց եմ տալու, հիմա, երբ այ այս կարմիր ակնոցներն ա, որ շատ հաճույքով ա կրում, իսկապես շատ հավանում ա, այս ոճը դե իրա ոճն ա, տեսեք, կարտիեին նման ա, գույնն ա տարբեր, ընդհանուր այդ ֆասոնը հասկացաք չէ, ոնց ա ինքը սիրում, ինքը կոստյումին ա, հա, սա կոստյումիններն է ցույց կտամ, ինքը հատուկ ակնոցներ ունի ամեն կոստյումի գույնի համար, այսպես, սա կարմիրներն ա, սա քառակուսի ռեյբաններն են, տեսեք, այսպես, էլի հաճույքով, հիմնական ես ձեզ հիմա ցույց եմ տալիս, որը որ կրում ա, հետո ցույց կտամ, որը որ չի կրում, ուղղակի որպես հավաքածու պահում ա, բայց կապ չունի, ասում եմ ես լեպսից եմ սորվել ագնոց դնել, լեպսից մարդ ագնոց չեմ դնում, ահա, ամենասիրած ագնոցը, է դեսի ամենաշատն էր, չէ հիմա սիրում, այս արևապաշտպան, էկրանի պաշտպանի ակնոցն է, այս վերջերս է ձեռք բերել, շատ ա սիրում այս ակնոցները, դեղին ապակիով ա, շատ լավն ա ինքը, մի խոսքով էս շատ լավն ա, հաջորդը, որ էլի շատ հաճախ ա կրում այս ակնոցներն են, տեսեք, կլորոտ էլի, այդպես, էլ որն ա բավականին շատ կրում, հիմա ցույց տամ, մի ժամանակ նաև հաճույքով կրում էր այս ապակյա, էլի տեսեք ինչքան նման է, թափանցիկներն էր կրում, բայց քանի որ ես ժամանակ առ ժամանակ իր ակնոցները վերցնում եմ ու կրում եմ ու ես ահա որ ձևի վատ եմ ակնոց կրում ու խազում եմ բոլորովհետև սենց եմ դնում, չգիտեմ, չացնում եմ իր ակնոցները, ես իմ երեսից լիքը ակնոցներ ինքը հիմա ուղղակի չի կարող գրի, որովհետև աչքերի դիմացը չի երևում, խազել եմ, դրանցից մեկը սա է, մկցուց տամ, հաջորդը սա է, տեսեք, ինքը խազած է ամբողջությամբ, տեսնում եք, չէ, ով է խազել այս ակնոցները, իհարկե ես, տեսնում եք, ահա, այսպես, էլի չի կրում իմ երեսից այս ակնոցները, հաջորդը, որ շատ սիրում է, այս ա, այս էլ եմ խազել, տեսեք, այս էլ եմ ես խազել, էլի չի կրում, սրանք իրա կոստյումի
ակնոցներն են, հատուկ պատվիրված կոստյումների գույնին, սա կապույտ կոստյումն է, սա շականակագույն կոստյումի համար է, եւ կար սևը, որը մի որոշ ժամանակ առաջ կոտրվեց, տենց էլ սարքել չի տվել, սա էլ մի 3 անգամ կոտրվել է, նորից սարքել է տվել։ Իսկ հիմա ձեզ ցույց կտա Մեդո ջաջայի կլիպի ակնոցները, նախ ասեմ, որ այն մի կլիպի մեջ կարտիներ ներդրել, վերջին կլիպի մեջ, իսկ այս առաջին կլիպի մեջ սրանք ա դրել։ Այս էր չէ կլիպի ակնոցները։ Չէ, կլիպի ակնոցները Ֆրանսիան նվեր ուղարկի։ Վայ, բայց ի՞նչ ինչ նման է։ Ա, այս էլ չի օգտագործում, տեսեք, թափված է արդեն սաղ, տեսնում եք, ժամանակի ընթացքում սա, սա ամբողջը թափվել է ու սա ուղղակի ինքը պահում է որպես հիշատակ, սրանք չի կրում։ Չի կրում նաև այս ակնոցները, չի կրում նաև այս ակնոցները։ Սրանք են շատ։ Չի կրում։ Հա, բայց ես հիմա չեմ ուզում։ Կտականում։ Չի կրում ես նրանք, որովհետև նույնը արտված է, դրա համար չի կրում, զուտ այդ պատճառով անհարմար է։ Հա, վսա։ Չի կրում ես ակնոցները, չի կրում ես ակնոցները։ Չի կրում են մեկը։ Հա։ Հա, կապուչ ալվարի։ Okay. Ա, չեմ կարող նկարեմ։ Չեմ մի նկարես, ուրեմն։ Հա, շատ սիրուն է, ճիշտ է, դի կրում ես, ուշ ցույց տամ։ Տեսեք, էսի կապույտ է էկրանը մի քիչ ու ես երևում եմ մեջը։ Այս նրանք նոյս ենք տալիս, չնայած որ Էդոն իրանը վերցրել, բայց նոյը սա ու Անյաս են մեկ-մեկ կրում։ Նոյը լդիր տենը։ Ես տատիկն եմ։ Էդելը գնա, նայվի ատ Էդ նոյին։ Հազարից մեկ ես էլ եմ ակնոց կրում, հիմա ձեզ ցույց տամ, որոնք եմ հազվադեպ կրում, Էդոն էլ է մեկ-մեկ, բայց ասում է ինձի շատ մեծ է։ Այսա գնացինք, դրանք շատ մոդայիկ են հիմա։ Ուրեմն առաջինը այս բոլորի կողմից շատ հայտնի ակնոցներն են, կողքը ցպոճկայով, էլի ես տեսեք խազում եմ իրան, խնդիր չունեմ ես, խազեմ ցանկացած ակնոց։ Այս հետո այս լիսիչկաներն եմ շատ սիրում, ինչ եմ արել, կորցրել եմ ոտիկը, ջարդել եմ, գցել եմ, կորել է, ես իմ որտեղ շատ եմ սիրում այս ակնոցները, տենց էլ ոտիկը չգտանք, առանց ոտիկ պետքա դնեմ, ցավացնում եմ, բայց դե հիմա արա կքայլեմ, չեմ զգա։ Այս լիսիչկեքն էլի շատ եմ սիրում, հաջորդը այս լիսիչկեքն էլի շատ մոդայ է, հազարից մեկ կրում եմ, այս թափթազա է մի անգամ եմ, մեր բակում աղջիկ կար, ասում էր թոփթազա։ Եվ հիմա ձեզ ցույց տամ ակնոցներ, որը մենք ընդհանրապես երբեք չենք կրելու, բայց էլի մնում է որպես հիշատակ։ Այս Բուրատինոյի մեջի կատվի ակնոցներն է, որը շատ մեծ է ճապսերով, բայց միգուցե այս մեկը կարող է կրեմ մի օր, չգիտեմ, ինչ որ օբրզի հետ։ Հիմա մոդա է ինքը ահագին, ու մեկ էլ այս մեկը, էլի նույնա նման է, բայց շատ մեծ է։ Տեսեք, լրիվ ասենք բանն է, կատվի այդ ակնոցներն է։ Սենց բան է, ժողովուրդ ջան, ակնոցները թերևս այսքանն էին, եթե ձեզ հետաքրքիր էր այս վիդեոն, անպայման գրեք տակը, մեկ էլ գրեք տեսնեմ, թե որ ակնոցները, չեմ ցույց տվել, դու հլը, այս սրանք էլ շատ սիրում, էլի քառակուսի ռեյբաններ են, հա, գրեք թե այս ակնոցներից որը ամենաշատը հավանեցիք, այսենց։ Եվ շնորհակալ եմ, որ նայեցիք այս վիդեոն, անպայման կսպասեմ ձեր մեկնաբանություններին, պակա։ Հա, մեկ էլ գրեք տեսնեմ դուք էլ եք ակնոց սենց սիրում ոնց որ Էդո Ձեզյան։ Էդո Ձեզյան մեկ էլ ունի մոխրամանների հավաքածու, էդ էլ մի օր կնկարեմ, լիքը մոխրաման ունի, սաղ կոտրում ենք։ Մեկ էլ զաժիգալկեք, լիքը տուփով զաժիգալկաների, տարբեր զաժիգալկան։ Էդո Ձեզյան սիրում է այդպես բաներ։ Հիմա մի հատ ստենդ պետքա պատվիրենք հատուկ ակնոցների համար, որովհետև ակնոցները իսկապես փչանում են, հենց սենց պետքա լինի ակնոցները դրված, իսկ տեղի պատճառով մենք իրան ցալցելում ենք, դնում ենք ամենակարևորները, հա, ապակիով, ստոյկայով սիրում, որ ինքը այդ արդեն կլինի հավանաբար երկրորդ հարկում, երբ որ մենք մեր գարդերոբն են սարքենք, առանձին գարդերոբն են։ Մի հատ առանձին պահարան Էդո Ձեզյայի ակնոցների, ժամացույցների, հա, ժամացույցներ է ունի, ժամացույցների, մի խոսքով իր աքսեսուարների հավաքածուները կտեղադրի։ Սենց բաներ, եթե ձեզ հետաքրքրում է Էդո Ձեզյայի հետ կապված էլի բաներ, գրեք, ես անպայման ցույց կտամ։ Բայց շուշան։ Փակա, ջան։